Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հյուրընկալել է Էրեբունի Երևան 2798 տոնակատարության միջոցառումներին մասնակցելու նպատակով Երևան ժամանած Իտալիայի Կարարա քաղաքի քաղաքապետ Անջելո Զուբանիի գլխավորած պատվիրակությանը։ Շնորհակալություն հայտնելով Երևանի տոնին մասնակցելու հրավերն ընդունելու համար, քաղաքապետ Տարոն Մարգարյանը նկատել է, որ առավել քան պարտավորեցնող ու առանձնահատուկ է Երևանի առաջին քույր քաղաքի պատվիրակության մասնակցությունը Երևանի տոնին։ Շնորհակալություն հայտնելով հրավերի եւ ջերմ ընդունելության համար Կարարայի քաղաքապետ Անջելո Զուբանինի դեմս Տարոն Մարգարյանի շնորհավորել է բոլոր երևանցիներին մայրաքաղաքի տոնի արթիվ ու նկատել, որ շուրջ 3000-ամյա պատմություն ունեցող Երևանն իրոք շատ ջերմ ու հյուրընկալ քաղաք է։ Անդրադառնալով երկու քաղաքների համագործակցության հեռանկարին, Անջելո Զուբանին բարձր է գնահատել Երևանի գործընկերոջ համագործակցության պատրաստակամությունն ու կարևորել երկու քաղաքների միջև փոխշահավետ գործակցության ընդլայնումը։